Տեփան Զոդյան Մեր տունը հատված մի կյանքի պատմություն ինքնակենսագրական վեպից Մորս պատմելով ծնվել եմ Գառնան մի առավոտ վաղ արշալույսին ույն ծնվելուն պես մեր եկեղեցու զանգերն սկսել են հողանջել տին դին տին դին, դին ներկաների կարծիքով շատ հանդիսավոր ու խորթավոր է եղել այդ վարկյանը զանգերը կարծես ավետել են թե աշխար է գալիս մեկը որ առանձին մի բան է լինելու։ Ուշադրություն։ Տին-տին, տին-տին։ 75 տարեկան տատմերն այն կարծիքն է հայտնել, հանակով թելուրջ հայտնիչ է։ Թե 40 տարվա անցածում այդպիսի զանգերի խողանջով ծնունդ չի պատահել իրեն։ Եվ այդ հանգամանքն առի դետվել նրան կարծելու, որ ես կամ շատ աստղով նշանավոր մարտ պիտի լինեմ, կամ նշանավոր ավազակ, որի մասին աստված արդեն Արաճուց զանգահարությամբ զսուշանցնում է մարդկանց։ Իսկ տատըս նույնպես ասացածան վախմիկին, զանգերի այդ խողանջի ընդհادرել է, որ ես հավանաբար եկեղեցու սпасավոր եմ դառնալու, այլապես իմ ծնունդը չէ զուգատիպի եկեղեցու զանգահարությանը։ Բայց փոքրանց դիմակը ձննելով գտել է, որ bėրանս նման է ձեկան bėրանի։ Օստի եւ Միհամ արցակ գուշակություն է արել, թե ես երևի շատ պիտի ճամփորդեմ։ Աինել, ով գիտի, ծովերով ծովերով վախեցել հորակույրես ոյ աման կղխերթվի կղխերթվի ով պիտի նրան փողտա որ ճամփորդի ասել է pap-ը Տերողորմյան քաշելով հերը հեգնել է վաճառական հորեղբայրես ակնարկելով հորս ամփողությունը որ հողագործ մարդ փող չի գտնի ինձ համար հայրս լռել է համեստությունից թե համաճելուց որ երախա ոնեցել կամ մդքում ուրախացել է գուցե որ ես իբրտեղ վարուցանկեն կարող օգտակար են օգտակար լինել իրեն։ Ինչ վերաբերում է մորës նա կողքի սենյակում մահճակալին པարկած լսել է այս ամենը եւ զայրացել հորës վրա, որ նա հոր եղբորը սեգնանքին չի պատասխանել արժանին խոսքերով թե մի վախի, իմ տղան ճանապարածախսը քեզնից չի ուզի, կամ թե ասեր, ինքը կաշխատի, ինքը կճամփորդի։ Մինչ այդ տատմերնից փաթաթել է բարույրի մեջ եւ տարել մուտքի դռան շեմքում կանգնել։ Երեսը դեպի արևելք ու սկսել խաչակնքելով։ Տեր ամենակալ ու լույս արեգնակ։ Տվեք երկրին խաղաղություն, թակավորած հաշտություն, ցավին թանկություն, հացին առատություն այս երախինél երկար արև։ Այնուհետև թե ինչպես են վերաբերվել մերոնք ինձ, ես ոչինչ չգիտեմ, որովհետև ոչ ոք չի պատմել այդ մասին։ Բայց ես իմ մանկությունը հիշում եմ այնորից 7 կտոր շաքարուտելու համար ծեցեցին ինձ այդ ինքան բան նշանավոր դեպքից առաջ հիշում եմ իհարկե ուրիշ բաներ բայց դրանք շատ աննշան են ու ակնթարթային ինչպես խանգարված երազի մասեր որ ոչնչով չեն կապվում իրար կամ խավարի մեջ նշмарվող ցոլքեր որոնք կարող են փարատել խավարը հիշում եմ ինձ օրինակ սպիտակ շորեր հակած հիշում եմ մի աղբյուր որից ջուրը թափում է մերկ թրիպես շողշողալով եւ մի սեվաստգեստքին որ зерքըս բռնած տանում է ինձ այդ աղբյուրի մոտով Սևաստղեստքինը տատս է տանում է ինձ եկեղեցի եկ եկ իսկ եկեղեցում եկ զարմացնում են ինձ վառված ջահերը եւ տերտերը մանավան տերտերը որ չեմ իմանում տատի է թե պապի կինը թե մարդ ու որոշում եմ որ կեսը երևի պապի է կեսը տատի հետո հիշում եմ մի ցանկապատ որի փշերը մագիլների նման բռնել են շորերս չեմ կարողանում գնալ տուն ու լալիսեմ այնուհետև կանգնած եմ մեր տան շեմքին Հանքարծ երկինքը տրակում է, մեր հարևանի բարդին փոցավառվում է երկինք հասնող կրակեսյունի պես, ճարճատինով ընկնում։ Բարդու հետ ընկնում եմ եւ ես։ Կան եւ ուրիշ գծկտուր դեպքեր, որոնք մնում են դարձյալ առանձին-առանձին եւ չեն կապվում իմ հետագա կյանքի հետ։ Իս շաքարի նշանավոր դեպքով մի անգամից սկսում է իմ, եթե կարելի ասել, գիտակցական կյանքը։ Այդ դեպքը հիշելով սպաճառնային է գուցե որ դրա այդ évankով մեր տանը կատարվեցին ուրիշ նշանավոր դեպքեր, որոնք այնքան հուզում ու վիշտ պատճառեցին ինձ։ Դժվար է ասել քանի տարեկան էի, 4, 5 թե 6, բայց լավ հիշում եմ, ինչ էր կատարվեցին մեր տանը այդ ծեցից հետո, սակայն նախ շաքարի մասին։ Եվ ահա, մի փոքրիկ փոքրիկ տղա կրսկակալ կապած այդ մայրս է կապել, որ կերակուր ու ջուր չթափեմ հագուստներից։ Գնում եմ դեպի պահարանը որի մեջ մայրը ստատս ու հորը փորը սկինը դնում են հաց, պանիր, մածուն մրգեր եւ ուրիշ-ուրիշ ուտելիքներ։ Պահարանը մեծ չի։ Հացի սեղանից բարձր է եւ սևագույն։ Վրան դրված են եղնիկի ոտներից շինված մոմակալներ եւ սև հասարակ շրջանակով Միհայելի, որի մեջ երբ մայրը ծույց է դալիս։ Երևում է ինձ նման մի փոքրիկ փոքրիկ տղա։ Մոտենում եմ պահարանին, դուրս բացում եմ ու նայում ներս։ Տանը մարդ չկա, մենակ եմ։ Մայրս չգիտեմ ուր է գնացել։ Ի ստատուս ու որեղ փորսկինը, որ Սանամ Զիզին, Բաքում ծառիտակ Կարենանը։ Այդ է պատճառը, որ ես երկար հանգամանորեն նայում եմ, եմ Պահարանի ներսը։ Ինչքան բան կա՝ հաց, պանիր, ձու, ապսեներ, բաժակներ, աղամաններ, մուրաբի վազեր, բոլորը շարված իրար կողք-կիրար վրա։ Ահա եւ շաքարամանը անկյունում։ Չգիտեմ ինչու, շաքարամանը տեսնելով մտնում եմ Պահարանը, դռները վրա եմ քաշում, մեջը մտնում Ապա վերցնում եմ մի կտոր շաքար ու սկսում ուտել։ Հրջvalից հաճույքի մեջ եմ։ Ինչ թվում է, որ այդպես կարող եմ նստել երկար, երկար։ Չգիտեմ որքան ժամանակ է անցնում, մեկ էլ պահարանի դուրը բացվում է հանկարծ, երևում է հորեղpor-ըս մորուկո դեմքը։ Այդու, այդ ի՞նչ ես անում ու նրա ճար կանաչ աչքերը չրվում են վրաս։ Տանը ամենից շատ ես նրա այդ աչքերից եմ վախենում հացի սեղանի մոդել, երբ այդ աչքերը հայացնում է վրաս, ես ուտելը թողնում եմ, ումորըս կողմն այում։ Բայց հիմա beren-ըս փակում եմ, ոչ տեսնի ինչ եմ ուտում։ Սակայն, նա ամեն ինչ հասկացել է արդեն։ Ուրեմն դու այդպես մտնում ես այդ եր շակ հարուտում, ասում են, նա, ու зерքս ցավեսնելով դուրս եք հաշում ինձ պահարանից։ Ես զարմանում եմ հորեղորս քելքի վրա, թե չտեսած ինչպես իմացա, որ շակար եմ ուտում։ Նա բարգացած դուրս է բերում ինձ պահարանից կանգնեցնում է սենյակի մեջտեղը եւ ասում. բերանդ բաց։ Ես դողում եմ եւ վախից բերանս ավելի պինդ եմ սեղում, բայց ողեղ ծայրս բարկանում է իմ այդ վարմունքի վրա եւ հաստ մատը կոխում է ատամների ցարանքը։ Ես վախից կծում եմ նրա մատը, բայց նա բանի տեղ չի դնում։ Այդ շաքարը մատներով հանում է բերանիցս ու հանկարծ երեսիս զգում եմ ծանը հարված եւ ես ընկնում եմ հտակին։ Այնուհետև աչքերս բացեմ անում օրս գրկում նա зерքերը շարժում է հուսահատ ու կրկնում <th> թող թող ձեռներդ երեսս եմ լվանամ ես նայում եմ, եմ ձեռներիս ու զարմանքից զգաստանում ձեռներես ամբողջովին կարմրած են արյունից թող լվանամ որ արյունը կտրի շառնակումը մայրես ջրամանը վերցնելով թող արյունը լվանամ այդ արյունը գալիս է ին բերանից եւ երբ зерքս տանում եմ դեպի շուրթերս մատներս ներկում են կարմերով բայց այդ բան ինձ այդքան անհանգստություն չի պատճառում որքան մորս անհանգստությունը այն որ նա ահաբեկ ու արտասφαλիզ զայնով լվանում է ձեռներ ես ու երեսես եւ աշխատում է բամբակով կտրել եկող արյունը այդ անհանգստությունը վախեցնում է ինձ ու սկսում եմ լաց լինել գիտակցում եմ որ ված բան է պատահել ինձ այլապես մայրս այդպես չեր անհգստանա իմ լացի վրա մայրս ավելի է հուզվում եւ ձայնը բարձացնելով սկսում է անիծել տվողի ձեռը կոտրվի, ասում է նա, եւ ձեռով շոյում գլուխս, որ լացս կտրեմ, բայց նրա հապումից ես ցավ եմ զգում ճակատից։ Իսկ մայրս կարծում է, թե իր ձեռքով հանգստացնում է ինձ։ Ձեռքը կոտրվի տվողի, կը քրկնում է նա, եւ ինձ կանፈտ ու մրկեր է խոստանում, որ լաց չլինեմ։ Վերջին անգամ, երբ մայրս ասում է տվողի ձեռը կոտրվի, կողքի սենյակից Նորից դուրս է գալիս որ եղբայրը սկանաճ աչքերը խոժորում ինձ ու մորս վրա եւ ասում բարկացած Էրիկ է դուրստա սատկիլ չի Ահ ուրեմն դու ես տվել ասում եմայրս նոր միայն հասկանալով որ ինձ խփել է որ եղբայրը քեզ ինչ էր արել անիրա որ ի՞նչ նորից որ եղբայրը սկանաճ աչքերը հառում է վրաս հըմ այդ քիչ է դրան ես չexվում եմ մորս կրսքին ի՞նչ է արել որ քիչ է տարակուսում ասում եմայրս ի՞նչ է արել մտել է шкаֆը մեջը նստել շաքարեր ուտում այդ ինչ է արել մի կտոր շաքարի համար զարմանում եմայրս ինձ ասիր իլ ինչու ես արուն լվ아 արել է դրանքի՞ չէ շարունակում ե հորեղբայրս ասում եմ բերանդ բաց մածս կծում է ու նա բրոնզկը վրաս ཐապտալով նորից մտնում է կողքի սենյակը ես դողում եմ հորեղբայրս իր սև մորուքով ինձ թվում է ահրելի հսկա որին ոչ փոքի կարող հաղթել ու նա ինչ ուզենա կարող է անել բայց իմ շաքարուտելու պատմությունը սրանով չվերջանում։ Հենց նույն երեկո մերտանը սկսում է իր արանցում ու կռիվ։ Բոլորը խոսում են հուզված ու մատնացույց անում ինձ։ այրës որմինի հայր երկար մարդ է կործպեղերով սենյակի մեջ տեղը կանգնած բարգացած խոսում է հորեղբորս վրա թե ինչու է ծეცել ինձ։ Իսկ պապս դերդերի նման մեծ մորուքով մարդ եւ տատս սև գլխաշոր կապած կին։ Պաշտպանում են հորեղբորս և բոլորը ձեռները շարունակ մկնում են իմ կողմը։ Անկար գերեխա է, ամեն բանի մեջ ընկնում է, ամեն ինչ խառնում։ Բայց բա ո՞նց կլնի, ասում է հայրս։ Երեխան իր երեխայությունը կանի։ Բամի կտոր շաքարի համար այնպես կտան, որ ատամը փրոշու մը թաղվի։ Էն ինչ բան է։ Ես ձեռը ստանում եմ դեպի շուրթս, որ ցավում է հիմա, բայց ոչ մի զայն չեմ անում։ Անխոս նստել եմ մորս կողքին, բռնել եմ նրա պեսից։ Եվ վախլուկ աչքերով նայում եմ խոսողներին այդ դինում է այն ժամանակ երբ խոսողները ձեռնին մկնում են ինձ սակայն այդ վախը չունեմ հորիցս ինչ այդ օրը ես այն կարծիքին էի թե ինն պաշտպան է եւ բոլոր վտանգներից ինձ պահպանողը մայրս է մի փոքր նաեւ տատս իսկ դե ինչի համար էլ հայրս ես չի հասկանում չի հասկանում առհասարակ նրա գույության իմաստը նրա դերը այդ պատճառով էլ կարծում եի որ նա ավելորտ է միայն խังարում է ինձ եւ ուրիշ ոչինչ օրինակ նա հաճախ էր բարկանում վրաս ոդքը խփում գետին ու չէր թողնում անինչ ուզում էի խังարում էր ու թվում բոլորովին ավելորդ բայց այդ օրը երբ տանը խոսում են իմ շաքարոտելու մասին նա բոլորովին փոխվում է աչկերում եւ ես զգում եմ որ նա էլ մորես նման իմ աշտպանն է ու հետա կրկրված նայում եմ, եմ նրան եւ հետեւում նրա խոսքերին ու ձեռների շարժումին այսօր նա շատ է գրգռված Բայես աշխատեմ, արուն քրտինք թափեմ ամեն օր, ոչ մի կտոշ շաքարնի մեր երեքին շատ համերեն, ասում է հուզված ու գնում գալիս սենյակում երկար երկար քայլեր անելով։ Իսկ pap's դեր ողորմյան ձեռքին մութակին թիկնտված պատասխանում է. աշխատում, ինձ համար ու՞չես աշխատում։ Ինչքան աշխատում, երկու անքան ուտում եք։ Կնիկը չորս երեք հատ մենք չլենք դու կարաս ապրես։ Քո երեխեքը ո՞հը մենք ենք։ Դեր խոսում ես Այդս ավելի է բար կանում։ Ուրեմն դուք եք ինձ սփահում, հա։ Ուդարցալ խոսում է ձեռները շարժելով, ուդարցալ գնում գալիս է սենյակի մեջ տեղով։ Ես առաջին անգամ եմ ներկա լինում մեծերի կրվին։ Գուցե եղել են ուրիշ անգամ էլ, բայց այժմ լսում եմ կլանված, չեմ ուզում թողնել եւ ու ոչ մի բառ։ Ուզում եմ հասկանալ նրանց խոսքերի իմաստը, բայց այդ ինչ չի հաջողվում։ Շատ բան մնում է մութ ու անհասկանալի։ Ինչ բան է աշխատանքը եւ ինչու են աշխատում։ Ո՞վ է ոն պահում։ Այդ ես չեմ հասկանում։ Ես գիտեմ միայն, որ ինձ պահողը Մայդես է։ Հորսել նա է հաց տալիս, papis-ը, tatis-ը բոլորին։ Մայդեսը, որը խորսկին է, ասանամ Զիզին դրանք են, որ կերակուր ու թեյ են եփում, անկողին են գցում։ Ինչու է papis-ը ասում, թե հորսը պահողն ինքնն է, երբ ինքը ոչինչ չի անում։ Ոչ կերակուր եփում, ոչ թե ոչ սեղան սարքում, ոչ ան կողին գցում, այլ միայն ծեր ողորմեա քաշում ու իր նման թղթերի հետ զրույց անում։ Խոսակցությունը շարունակվում է։ Պապը ցարցալ ինչ որ խոսքեր է ասում՝ հորս տատս աշխատում է մեղմել papis ասացները։ Իսկ որ եղբայրըս papis մոտ սեղանի կողքին նստած աչքի տակով խետնայում է հորս եւ անձայն ծիծաղում նրա վրա։ Այդ ծիծաղն իս դուր չի գալիս։ Հայրը Սավելի է տականում։ Ուրեմն ես ստանն աշխատանք չունեմ։ Մեծ բան եմ երկու արտե վարում, խոսում է հորեղբայրը, ես եւ նորից ատամները բանալով ցիծաղում անձայն։ Հայրը զբարկած գնում է դեպի հորեղբայրը։ Ինչ, ի՞ս դու ինչ ես անում։ Սաղօրը պարապսարապ նստած ես խանութի դռանը։ Քեզ ինչ, ասում է հորեղբայրը։ Մի օրվա մեջ ես քո մի տարուց շատ եմ աշխատում։ Ու վարից վերնայում է հորը։ Ինչ տվում է, նա նայում է նրա շորերին ու ավելացնում։ Զրան տեսեք գյադա Չեմ հասկանում թե ինչու այս խոսքերի զայրացած հայրըս հարցակում է հորեղբորս վրա, ուզում է խփել նրան բռունցքով, բայց տատը ուսանամ Զիզին կտրում են առաջ ու չեն թողնում որ հայրըս մոտենա նրան։ Տատը ոչ միայն չի թողնում, այլև բարկանում է սաստիկ։ «Լավ, հերիք, տունն իrar գլխով մի տակ մի լակոտի համար»։ Եվ ձեռը մեկնում է իմ կողն ու չանչում ինձ։ «Ու շաքարը բկումդ մնա»։